Վաշինգտոնը երկարատև եւ հավասարակշռված խաղաղության հասնելու համար այլ ճանապարհ չի տեսնում, քան Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ սերտ համագործակցությունը։ Ազատությանը տված հարցազրույցում հայտարարել է Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական ԵԱԿ Մինսկի խմբի ԱՄՆ համանախագահ Լուիզ Բոնոն, հավելելով, որ մարտի 5-ին Արցախում տեղի ունեցած ողբերգությունը եւս մեկ անգամ հաստատում է, հարկավոր է վերջ դնել հակամարտությանը։ Այս գործընթացում մեր դերը միջնորդությունը չէ, մենք այստեղ չենք ձևակերպումներ պարտադրելու կողմերից որևէ մեկի վզին պայմաններ փաթաթելու համար։ Այնինչ մենք փորձում ենք անել խաղաղությունը հեշտացնելն է։ Նկատի ունեմ, որ մենք ուզում ենք կողմերը իրենք մշակեն տեքստն ու պայմանները ու միասին ընդունեն դրանք։ Նրանք պետք է դրա վրա միասին աշխատեն, որովհետև ցանկացած երկարատև, կայուն եւ հավասարակշռված խաղաղություն պետք է կողմերից գա, այն չի կարող գալ երրորդ կողմից։ Ըստ Մինսկի խմբի ԱՄՆ համանախագահի, երկարատև եւ հավասարակշռված խաղաղության պայմանագիր ունենալու համար այն պետք է ներառի Լեռնային Ղարաբաղը, սակայն մեխանիզմների մասին Լուիզ Բոնոն հայտնեց, որ լիազորված չէ խոսել։ Նախ եւ առաջ, Լեռնային Ղարաբաղը կլինի խաղաղ գործընթացի մի մասը։ Կարծում եմ, որ երկու կողմերն էլ դա ճանաչել են։ Կարևոր է, որ կողմերը իրենք համաձայնության գան, իսկ մենք կաշխատենք երկու կողմերի հետ։ Նախագահ Ալիևը Մյունխենում ասել է, որ ինչ որ մեկին կնշանակի, որ կգործակցի Ղարաբաղի ներկայացուցիչների հետ։ Կարծում եմ, դա արդեն տեղի է ունեցել անցած շաբաթ եւ ինձ հետ զրույցի ընթացքում նա նշեց, որ պատրաստ է շարունակել այդ քննարկումները, այնպես որ մենք լավատես ենք, որ կարող ենք կողմերի հետ աշխատել այդ ուղությամբ, բայց դա հեշտ չի լինելու։ Այն բոլոր կողմերից կպահանջի շատ ծանր աշխատանք եւ հանձնառություն։ ԱՄՆ համանախագահն առադարձավ նաեւ այս հարցով Ռուսաստանի հետ համագործակցությանը, նշելով, պատրաստ են աշխատել ցանկացած կողմի եւ բոլորի հետ, որոնք հետամուտ են առաջ տանելու այս գործընթացը։ Ես այստեղ եմ, որպեսզի օգնեմ եւ Հայաստանին եւ Ադրբեջանին գտնելու այս հակամարտության լուծումը։ Մենք պետք է այս հակամարտությանը վերջ դնենք։ Ահա թե ինչու եմ ես այստեղ։ Այս տարածաշրջանում մենք ավելի լայն օրակարգ չունենք, դա միայն խաղաղությունը խթանելն է։ Այս հակամարտությունը շատ երկար տևեց, շատ մարդիկ են տուժել, շատ մարդիկ են զոհվել, այն պետք է ավարտվի։ Անդրադառնալով Լաչինի միջանցքի փակ լինելուն, Լուիզ Բոնոն հիշեցրել է ԱՄՆ պետքարտուղար Բլինքենի հայտարարությունը, որ միջանցքը պետք է բաց լինի, եւ իրենք շարունակում են առաջ տանել այդ հարցը։ Արդյոք Վաշինգտոնը դիտարկում է ճանապարհը չբացելու համար Բաքվի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու հնարավորությունը հարցին, ամերիկացի համանախագահը բացասական է արձագանքել։ Հիմա պատժամիջոցների ժամանակը չէ, ես այստեղ եմ երկու կողմի հետ աշխատելու, նրանց խաղաղության տանելու համար։ Պատժամիջոցները հակառակ արդյունքը կտան, դա նույնիսկ չի էլ քննարկվում այս պահին։ Երևանում եւ Բաքվում տեղի ունեցած հանդիպումների արդյունքներով Լուիզ Բոնոն Վաշինգտոնում արդեն կզեկուցի, անհրաժեշտ է փոխվստահություն։ Հեշտ գործընթաց չէ, սակայն կան հեռանկարներ խաղաղության համար։ Նիկոլայ Ավետիսյան, Լուրեր։